Այս ֆիլմը աստվածաշնչյան պատմությունների վերամշակում է։ Զգուշացում, ֆիլմում առկա են բռնության տեսարաններ։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Երկիրը տձև էր ու դատարկ, ու մութն էր պատել անդունդը։ Եվ Աստված ասաց, թող լույս լինի։ Եվ լույս եղավ։ Երկրորդ օրը Աստված բաժանեց ջրերը և ստեղծեց ծովերն ու երկինքը։ Երրորդ օրը Աստված ստեղծեց հողը, ծառերը, բույսերն ու պտուղները։ Մենք հողը նորից կտեսնենք։ Իհարկե, իհարկե կտեսնենք։ Հետո Աստված ստեղծեց աստղերը, արեգակը ու լուսինը երկնակամարի վրա։ Հինգերորդ օրը նա ստեղծեց ծովային և օդային բոլոր կենդանիներին։ Իսկ վեցերորդ օրը բոլոր երկրային կենդանիներին։ Իսկ հետո ստեղծեց մեզ, որ ապրենք դրախտում, մինչև որ Ադամն ու Եվան հակառակվեցին Աստծուն և կերան արգելված պտուղը։ Ու այդպիսով տարբերեցին բարին չարից։ Երբ Կայենը սպանեց Աբելին, Աստված չափից շատ չարություն տեսավ մարդկային սրտերում։ Սխալ ընտրություն, սխալ որոշում, դրա պատճառով է այս ամենը տեղի ունենում։ Արարիչը հրամայեց երկիրը մաքրել։ Աստված ինձ կարգադրեց տապան կառուցել։ Որ փրկեմ իմ ընտանիքն ու բոլոր կենդանիների։ Իսկ մնացած բոլորը կմեռնեն։ Իսկ յոթերորդ օրը Աստված հանգստացավ։ Այն բանից հետո, երբ ջուրը կլանեց աշխարհը, Նոյի ժառանգները նոր կյանք սկսեցին։
ու փորձեցին վերականգնել կապը Աստծո և մարդկանց միջև։ Սա Աստվածաշունչն է։ Տերիմ! Սկսվեց։ Ինչ ենք անելու։ Աշխարհն ենք փոխելու։ Ժողովուրդն ու մարդիկ հավատացին ամենակարող Արարչին։ Դուք միայն մեկ հայր ունեք, և նա երկնքում է։ Միայն մեկ ուսուցիչ ունեք, և դա Քրիստոսն է։ Նրանց պատմությունը կօգնի հասկանալ, թե ով ենք մենք։ Նրանք, որ սոված ու ծարավ են արդարության, կկշտանան իմ միջոցով։ Ընտրություն անել։ Ով ինձ հավատա, երբեք չի մեռնի։ Ինչպես ապրել։ Երանի հոգով աղքատներին, քանի որ նրանցն է երկնքի թագավորությունը։ Ինչպես սիրել։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Ինչպես պայքարել ու հաղթել։ Ու չի լինել մահ, ու սուկ, ու լաց, կամ ցավ։ Ես շուտով կգամ։ Աստվածաշունչը։ Մինչև բազմաթիվ մարդիկ կհավատային, մի մարդ պիտի լսեր Աստծո ձայնը ու հետևեր նրան։ Աբրահամ, հեռացիր քո տնից ու գնա այն երկիրը, որը ես կտամ քեզ ու քո սերունդներին, ես քեզ մեծ ազգ կդարձնեմ, և դու օրհնյալ կլինես։ Աստղերի պես անհամար է լինելու քո սերունդը, ու քո շնորհիվ օրհնյալ կլինեն բոլոր մարդիկ։ Սառա, Աստված խոսեց ինձ հետ։ Արի ինձ հետ։ Ղովդ, զարմիկս, եկեք։ Աբրահամ, Աստված խոսեց ինձ հետ։ Նա մեզ նոր տուն կտանի։ Մեծ, սպասիր, մենք տուն ունենք։ Լավ տուն… Քաղաքից հեռու, նոր երկրում, մեր երեխաների համար։ Բայց դուք երեխաներ չունեք, ու չեք էլ ունենա։ Կունենանք։ Նա խոստացավ, որ իմ սերունդ աստղերի պես շատ կլինի։ Աստված խոսել է ինձ հետ, նա խոստացավ, Սառա, հավատա ինձ, հավատա ինձ։ Դե, Ղովդ, դու ինձ հետ ես, նա մեզ հրաշալի մի երկիր կտանի։ Ոչ… Հրաշք է։ Հավատալով, որ Աստված իրեն մեծ ազգի հայր է դարձնելու, Աբրահամը իր փոքրաթիվ ժողովրդին Աստծո խոստացած երկիրը տարավ։ Ինչ կարող եմ անել, մնացած բոլոր հողերը զբաղված եմ։ Չէ, ես իմը ուրիշին չեմ տա։ Կորիր, մի կրվեք։ Կորիր, հանգիստ, հանգիստ։ Ինչքան կարելի է, Աբրահամին ասա մեր որոշման մասին։ Ինչ է պատահել։ Նա փորձում էր խլել մեր արոտավայրերը։ Աստված պատվիրել է մեզ կիսվել իրար հետ։ Ուրեմն ավելի շատ պիտի տար։ Ասա նրան… Աբրահամ, հողը քիչ է, իսկ մենք շատ… Աստված մեզ չի թողնի, հավատացեք… Աստված, որ ինչ ենք տեսել… Ժամանակն է, որ բաժանվենք իրարից… Ոչ,
Պիտի միասին մնանք, որ սովամահ լինենք, որ տեսնենք, թե մեր տղամարդիկ ո՞նց են իրար սպանում։ Հոր աղբայր, մենք գնում ենք։ Լավ, ուր եք գնալու։ Սոդոմի կանաչարոտավայրերի կողմ։ Սոդոմ, վտանգավոր տեղեր են։ Զգույշ եղիր։ Աբրահամը երեխաներ չուներ, ու նրա եղբորորդի խոֆտը նրա համար որդու պես թանկ էր։ Մյուսներին ինչ ասեմ, եթե նույնիսկ իմ ընտանիքը չկարողացա իմ հետևից տանել։ Մեկ տարի անց։ Արագացրեք, օգնեք նրան, Ղովտի հովիվն է, արագացրեք, շուտ։ Ինչ է եղել։ Ոչինչ չկարողացա անել, նրանք շատ-շատ էին։ Իսկ Ղովտը ողջ է, գերի են վերցրել։ Զգույշ։ Զգույշ։ Մենք մարզված մարդիկ ունենք։ Աբրահամ, բայց դուք զինվոր չեք։ Ես նրան ասացի, որ հավատան Աստծուն, ես համոզեցի Ղովտին մեզ հետ գալ։ Բայց նրանք մեզանից հեռացան, իրենց ճանապարհը ընտրեցին, իրենց հողը։ Մեր հարազատներն են, կօգնենք նրանց, Աստված կհոգա մեր մասին։ Աբրահամ, նրանք շատ են։ Հերու։ Հավատացեք Աստծուն։ Ղովտ, ախ, Ղովտ, նրանք այնքան շատ էին, իսկ մենք քիչ, Աստված մեզ հետ է։ Աբրահամ, մենք Սոդոմ կվերադառնանք։
Ղովդ, շատերը զոհվեցին քեզ փրկելու համար։ Ես էլ եմ մարդ կորցրել։ Մենք պիտի միասին լինենք։ Չէ։ Չէ, ուրեղ պայր։ Մենք հետ կգնանք։ Քաղաքում շատ ավելի լավ է։ Մեզ հետ արի։ Մենք կվերադառնանք։ Գնացինք։ Աբրահամ, ներս արի։ Աստղեր։ Աբրահամ։ Աստղեր։ Հաշվիր։ Հաշվիր, տես ինչ շատ է։ Աբրահամ։ Աստղերը ստեղծող արարիչը։ Աստղերը ստեղծող արարիչը ինձ անհամար սերունդ է պարգևելու, որ բնակեցնենք մեր հողը։ Դու երեխա կունենաս, նա խոստացել է։ Նա խոստացել է։ Երեխա կունենաս։ Չեմ ունենա։ Կունենաս։ Չեմ ունենա։ Չեմ կարող։ Արդեն ուշ է ինձ համար։ Բայց դու դեռ հնարավորություն ունես։ Նա Հագարը մեր սպասուհին։ Չէ։ Չէ, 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 չէ։ Այո։ Տասնչորս տարի անց։ Արի ինձ հետ։ Ուղիղ պահիր, Իսմայել։ Սարա, տեսար, ահ, իմ տղան։ Իմ տղան։ Իմ տղան, քո տղան։ Գնա մայրիկիդ հետ։ Abraham.
Տերիմ, խնդրեմ, համեցեք, ջուր բեր, հյուրերի համար ուտելիք պատրաստիր։ Հիմա կբերեմ։ Հեռվից եք գալիս։ Այո, հեռվից։ Աբրահամ, կինդ որտեղ է։ Այստեղ։ Մեկ տարի հետո Սառան որդիք ունենա։ Ինչու ես ծիծաղում։ Չեմ ծիծաղում։ Ծիծաղում էիր, երբ տղա ունենաս, նրան Իսահակ կոչիր, որ նշանակում է ծիծաղ։ Շնորհակալ ենք հյուրասիրության համար, մեր գնալու ժամանակն է։ Ես ձեզ կճանապարհեմ։ Ո՞ւր եք գնում։ Սոդոմի ճակատագիրը որոշելու։ Սոդոմ։ Մի կողմ քաշվիր։ Սոդոմը մեղքի կեղտոտ քաղաք է դարձել։ Բայց իմ զարմիկը, Ղովտը, ընտանիքով այնտեղ է ապրում։ Սոդոմի աղաղակները շատ բարձր են, այդ քաղաքի մեղքերը շատ ծանր են։ Ամբողջ քաղաքը ոչնչացնելու եք, ամբողջ քաղաքը։ Դու արդար աստված ես, լավ մարդկանց վատերի հետ ոչնչացնելու ես։ Օգնեցեք, խնդրում եմ, խնդրում եմ, օգնիր, բարի մարդ, օգնիր։ Սոդոմում գուցե 50 լավ մարդ կա, նրանք էլ են մեռնելու վատ մարդկանց հետ։ Շատ եմ խնդրում, օգնիր մեզ։ Մենք նրանց կփորձենք, եթե իմ հրեշտակները Սոդոմում 50 լավ մարդ գտնեն, կխնայեմ ողջ քաղաքը։ Խնդրում եմ, օգնիր։ Այն կողմ գնացին։ Օգնիր, օգնիր մեզ։ Իսկ ավելի քիչ, 30, 20, չես կոտորի նրանց, չէ։ Խնդրում եմ, օգնիր մեզ։ Խնդրում եմ, եկեք։ Այն կողմ, այն կողմ։ Իսկ եթե 10 արդար մարդ կա Սոդոմում, Այն կողմ գնացին։ Կկոտորես նրանց։ Ղովտ, ինչ ես անում, ովքեր են այս մարդիկ։ Մայրիկ։ Օգնության կարիք ունեն։ Ես ես մենակ չեմ թողնի։ Նույնիսկ եթե 10 արդար մարդ գտնեմ, ողջ քաղաքը կխնայեմ։ Ես կողմ, ես տեսա նրանք, ես կողմ եկան։ Մայրիկ, այս կողմ են գալիս։ Դուրը բացիր, բաց արա դուրը, դուրը բացիր, օտարականներին մեզ հանձնիր։ Նրանց հանգիստ թողեք, այս մարդիկ իմ հյուրերն են։ Հեռու քաշիր, թե չէ քեզ են կբռնենք։ Օտարականներին մեզ հանձնիր, ասացի նրանց մեզ դուր։ Thank you.
Մի կողմ քաշվիր։ Աչքերս! Ոչինչ չեմ տեսնում! Այս ինչ պատիժ է! Գնացինք! Ոչինչ չեմ տեսնում! Հանուն Աբրահամի աստված փրկում է ձեզ! Սպասեք! Ահա նրանք! Վազեք! Գնացինք։ Հավատա, Աբրահամ։ Ձեզ վտանգ չի սպառնում, բայց պիտի հեռանաք, քաղաքը ոչնչացվելու է։ Մեղքի քաղաքի մի նայեք, հետ չնայեք։ Ովտի կինը չլսեց Աստծուն ու աղեսյուն դարձավ։ Ղովտն ու դուստրերը դեպի լեռներ գնացին ու էլ երբեք Աբրահամին չտեսան։ Մեկ տարի անց։ Ոնց է, ոնց է, ինչպես եվ խոստացել ես։ Ահա
La-ta-ki. Aha hatım. Gir İsmail. İsmail. Lave. Սարա, ինչ է եղել։ Նա մտածում է, թե իր տղան կժառանգի են ամեն ինչ նորենքով Իսահակին է պատկանում։ Ինչ ես խոսում։ Մեր ցեղում առաջին նով է լինելու Աբրահամ։ Երկնքի աստղերից առաջինը։ Մեր տղան, թե նրա։ Սարա։ Աբրահամ, Աբրահամ, դու որոշիր։ Կամ էլ թող Աստված որոշի։ Քաջ եղիր։ Աստված Աբրահամին ասաց, որ նրանք ողջ կմնան, և Աբրահամը Հագարին ու Իսմայելին անապատ ուղարկեց։ Գնաս բարով, Իսմայել, ախ իմ տղա, իմ տղա, երբ մեծանաս, Աստված քեզ բազմաթիվ երեխաներ կտա։ Տասը տարի անց։ Քեզ համար նախաճաշ կպատրաստեմ, Իսահակ։ Պայքարի երկար տարիներից հետո Աբրահամը հասկացավ, որ Աստծո ընտրյալ լինելը օրհնանք է ու նաև փորձություն։ Նորից ու նորից ստիպված էր ապացուցել իր հավատը։ Զոհողություն։ Ոչ, ոչ, միթե չեմ ապացուցել, որ հավատում եմ քեզ։ Կեր Իսահակ, երբ դու երեխաներ ունենաս, դու էլ կուզես։ Աբրահամ,
Ինչ է պատահել։ Աստված զոհողություն է պահանջում։ Տղաս, գնացինք։ Հայրիկ, ծախ ունենք, բայց գար չկա։ Աստված իր համար գար կգտնի տղաս։ Աբրահամը գար վերցրեց։ Ոչ, Տիրուհի։ Հայրիկ, ինչ ես անում։ Ախ… Հայրիկ, ինչ ես անում, ցավում է։ Իսահակ, պիտի հավատաս Աստծուն։ Խնդրում եմ, հայրիկ… Ներիր ինձ… Խնդրում եմ… Սու խոյը… տղաս… Ոչ,
Ոչ. Իսահակ! Աբրահամը վերջին փորձությունն էլ անցավ։ Նա բազմաթիվ ազգերի նախահայրը կդառնա։ Նրա ցեղը կշարունակի Իսահակը, կունենա Հակոբ անունով որդի, Աստված նրան Իսրայել անունը կշնորի։ Աստղերի պես անհամար սերունդ ունենալու Աստծո խոստումը իրականություն կդառնա։ Բայց շուտով Սովը իսրայելցիներին ստիպում է հեռանալ Ավետյաց երկրից ու գնալ Եգիպտոս։ Այնտեղ Փարավոնը նրանց ստրկացնում է։ Հաջորդ 400 տարվա ընթացքում մարդիկ համարյա մոռանում են Աբրահամի ու Աստծո մասին։ Աբրահամի ողջ ժողովուրդը բեռնակիր ստրուկ է դառնում։ Բացի մեկից։ Մովսես։ Հաջորդ սերիայում։ Էլ մի կրվիր։ Ինչ անեմ, նա Փարավոնի որդին է։ Կրվիր։ Հրեմայում եմ։ Դու մեզնից մեկը չես։ Ինչ է ասում նա։ Դու ստրուկ ես ծնվել։ Սա է քո ժողովուրդը, Մովսես։ Իսրայելցիները։ Բարի գալուստ նոր կյանք, Մովսես։ Հիմա դու ոչինչ ես։ Ես Աբրահամի Աստվածն եմ։ Տեսել եմ իմ ժողովրդի տառապանքը։ Ես քեզ ուղարկում եմ Փարավոնի մոտ, որպեսզի դուրս բերես քո ժողովրդին Եգիպտոսից։ Սպասիր, սպասիր։ Դու ես։ Անունս Մովսես է։ Աստված ինձ ուղարկել է, որ ազատեմ ձեզ։ Ինչու ես եկել, Մովսես։ Բաց թող իմ ժողովրդին։ Որտեղ է հիմա քո Աստվածը, Մովսես։ Մենք նրանց թակարդն ենք գցել։ Ամբողջ կյանքս Փարավոնի մոտ եմ եղել, էլ երբեք ստրուկ չեմ լինի։ Հեսո, Աստված մեզ հետ է։ Մահվան հրեշտակը գալիս է։ Հեռացիր իմ երկրից ու քո թշվառ Աստծուն էլ հետը տար։ Եգիպտացիները, այստեղ են։ Տեր! Իմ հետևից վերեք Մովսեսին։